դիտարկրական է, առաջին մարդկային խոսքը արձանագրված որն է։ Սուրբ գիրքը պատկերի կոդավորված նշանների միջոցով տալիս է այս պատասխանը, որ մարդկային առաջին խոսքը հնչել է այն պահին, երբ տղամարդու առջև կանգնած է եղել իրենից կտրված կինը, իրենից վերցված։ Եվ այս խոսքը հնչել է որպես ցնծություն, վերջապես մեկը, որ ոսկոր է իմ ոսկորներից և մարմին իմ մարմնից, սա թող կոչվի կին, որովհետև իր ամուսնուց վերցվեց։ Հնարավոր է խոսել միայն այն պահին, այն դեպքում, երբ որ դիմացդ կա մեկը, որին դու ընդունում ես որպես սուբյեկտ։ Ավելին, այս մեկ ուրիշի առկայությունն է հնարավորություն տալիս երկխոսության։ Արչագործության պատմության մեջ մինչ այս պահը մարդը ուներ խոսելու կարողություն, ինչպես յուրաքանչյուր նորածին ունի խոսելու կարողություն, բայց դա դեռ պետք է զարգացնել, դեռ պետք է աճ ունենա, որ կարողանա խոսել։ Պոտենցիալը կա, նույնը առաջագործության պատմության մեջ նորաստեղծ մարդ արարածի պարագանը, իր առջև կա կենթանական աշխարհ, որին անուն է դնում, որի վրա կոչված է իշխելու, տեր լինելու։ Մյուս կողմից կա հողը, որ կոչված է մշակելու, որից վերցվել է, ստեղծվել է մի մասով, կոչված է մշակելու և որին պետք է դառնա, վերադառնա, բայց չի կարող երկխոսել։ Եվ երրորդ կողմում կա Աստված, արարիչ, բայց մենք մինչև կնոջ ստեղծմամբ մարդու արարման ամբողջացումը չենք տեսնում մարդու կողմից որևիցե խոսք ուղված Աստծո։ Ուրեմն հետարքրական է, որ Աստծո հետ լիարժեք հարաբերությունն էլ է պայմանավորված մարդու հետ ունեցած հարաբերությամբ։ Երբ որ մանուկը ծնվում է, դրվում է հարաբերությունների աշխարհում, որը նախորդում է իրեն։ Երբ է մարդը հասկանում Աստծո գոյությունը, երբ է մտնում Աստծո հետ հարաբերությունների մեջ, Աստծո հետ հարաբերությունները միշտ հաջորդում են աշխարհի հետ ունեցած մեր հարաբերություններին, աշխարհի հետ ունեցած շատ որոշակի հարաբերություններն են հիմքը ստեղծում մարդ Աստված հարաբերության։ Հետևապես Աստծո հետ հարաբերությունը անցնում է աշխարհի միջով, աշխարհի միջով, որի առանցքը այն ընտանեկան օջախն է, որտեղ ծնվում, հասակ է առնում, հարաբերությունների մեջ կրթվում և թրծվում է մարդ արարածը։
երբ նկարագրվում է, թե ինչպես է ստեղծվում կինը, Աստվածաշունչը օգտագործում է թմրություն բառը, որ իջնում է մարդ արածի վրա, որի ընթացքում տեղի ունենում կնոջ ստեղծումը և սերերի տարբերակումը։ Այդ թմրությունը ավասարազոր է այսօրվա մեր նարկոզին։ Երբ մարդը ոչինչ չի զգում, ոչինչ չի տեսնում, ոչինչ չի գիտակցում, հիմա հարց է առաջանում. Չի իմացավ, որ ոսկորը իր ոսկորից է, մարմինը իր մարմնից։ Երկու սահմանափակում կա դրված մարդու առաջ, որը պետք է մարդը հարգի, եթե չի հարգում, չի կարող նաև ճիշտ հարաբերություն ունենալ։ Որ առաջի սահմանափակումը, որ մարդը միայնակ ամբողջություն չէ, կիսատ է, և լիարժեք կյանք կարող է ունենալ, երբ դառնում է ամբողջություն։ Երբ Ադամը անվանում է կնոջը Եվա, որ բառացի նշանակում է կյանք, ընկալումներից մեկը այն է, որ նրա միջոցով պետք է կյանքը շարունակվեր, կինն է ծննդաբերում, բայց կարծում եմ ավելի խորը բացատրություն էլ կա։ Մարդը լիարժեք կյանք է ստանում այն դեպքում, երբ որ դառնում է ամբողջական, երբ որ այդ բացը, որ յուրաքանչյուր ոգի ծննդյան պահից ունի, լցվում է հակառակ սեռի ներկայացուցչով։ Երկրորդ սահմանափակումը, որ մարդը չգիտի, թե որտեղից կամ ինչպես տեղի ունեցավ դա, քանի որ թմբիրի մեջ էր։ Եվ ընդամենը պետք է ընդունի, որ կնոջ համար տղամարդը և տղամարդու համար կինը Աստծո պարգևն է։ Ավելին, բոլոր պարգևների գագաթնակետը։ Եվ այս պարգևը ստանալու, և այս պարգևը ապրելու համար, ասել է թե լիարժեք կյանք ունենալու համար, մեկ ուրիշ զոհողություն է պետք անել։ Այս ցնցագին պորտկումից հետո ծննդոս գիրքը ավելացնում է. Ահա սրա համար ամուսինը կամ տղամարդը պետք է թողնի իր հորն ու մորը և հարի իր կնոջը, և նրանք պետք է դառնան մեկ մարմին։ Ինչ հայր մայր։ Իսկ Ադամն ու Եվան հայր ու մայր ունեին ըստ այս պատմության, որը դարձյալ, ասում եմ, պետք չէ ընդունել որպես պատմական իրադարձություն, այլ յուրաքանչյուրիս պատմությունն է Ադամի և Եվայի պատմությունը, մարդու պատմությունն է։ Ուրեմն սա նշանակում է, որպեսզի մարդը կարողանա ամբողջական դառնալ, այսինքն գտնել իր կենակցին, խոսակցին, կողակցին, ասել է թե ամուսնանա, ասել է թե նոր ընտանիք դառնա, պետք է կատարի բաժանում, անջատում։ Պիտի անջատվի, բաժանվի իր ծակման, ծննդյան ընտանեկան միջավայրից, որպեսի հնարավորություն ունենա ստեղծելու նոր ընտանիք, նոր տուն։ Եբրայցերեն տեքստը օգտագործում է բայիթ բառը, որը նշանակում է տուն, այսինքն տղամարդը թողնի իր հոր և մոր տունը։ Մի տեսակ շեշտադրումը կատարված է ֆիզիկական, աշխարհագրական
երևույթ հանգամանքի վրա։ Թարգումներից մեկը, որը արամեերեն թարգմանությունն է այս տեքստի, ավելի է խորացնում այս պատկեր, ասում է, թող թողնի իր հորն ու մոր անկողինը։ Որի պտուղն է, որպեսի կարողանա ստեղծել իր անկողինը, որպեսի կարողանա ստեղծել իր բայիթը, որը նշանակում է տուն և ընտանիք։ Եվ այստեղ զուտ ֆիզիկական բաժանման մասին չէ, առաջին հերթին հոգեբանական բաժանման մասին է։ Հետևապես ամուսնանալ նշանակում է կարողանալ կտրել այն անտեսանելի պորտալարը, որը խանգարում է որդուն աճելու ամուսնու և հոր կարգավիճակի, և աղջկան աճելու և հասնելու կնոջ և մոր կարգավիճակին, բայց սա դյուրին գործընթաց չէ։ Սուրբ գրքում դարձյալ ծննդոց գրքի մեջ մի շատ գողտրիկ պատմություն կա, որը նաև ինչ-որ իմաստով հակասական զգացողություններ է առաջացնում ընթերցողի մեջ, Աբրահամի կողմից Իսահակի զոհաբերության դրվագն։ Եվ երբ մենք կարդում ենք, ուզում ենք հասկանալ, այսինչ դաժան պահանջը դրված հոր առջև, և հայրը ինչպիսի սառնասրտությամբ է սա կատարում։ Միջանկյալ ասենք, որ հայրը սառնասրտությամբ չի կատարում, ավելին, տեքստը այնպես է նկարագրված, որ նույնիսկ տողատակում ենք, հասկանում ենք հոր հոգեվիճակը և նկատում ենք, որ չի ուզում։ Բայց այս պատմությանը եկեք նայենք մեկ ուրիշ դիտանկյունից։ Աբրահամը փաստացի կտրելով կապկպված Իսահակի պարանները թողնում է, որպես իր որդին իրենից անկախանա և ստեղծի իր սեփական պատմություն, իր սեփական տունը, իր սեփական ընտանիքը, կնոջ և տղամարդու արարման պատմությունը կամ մարդու արարման պատմությունը մեզ լիարժեք օգնում են հասկանալու, թե ինչու են հակառակ սեռի ներկայացուցիչները ձգտում իրար, որովհետև կիսատ են, ամբողջական չեն։ Եթե կնոջ ստեղծումը կամ սեռերի ստեղծումը լինեին առանձին գործողության արդյունքում, այս ձգտումը չէր լինի կամ շատ թույլ կլիներ։ Ուրեմն, մարդը ձգտում է ինքն իրեն իրականում, և այս ձգտումը իրականացնելու ունակությունը, կարողությունը մարդու մեջ ի սկզբանե դրված սիրելու ունակությունն է։ Պողոս առաքյալ այսպիսի մի խոսք ունի, ասում է, տղամարդիկ կամ ամուսիններ, սիրեցեք ձեր կանանց, ինչպես սիրում եք ինքները ձեզ։ Նմանություն չեք տեսնում ոսկե կանոնին սիրո, սիրիր քո նմանին կամ քո ընկերոջը, ինչպես ինքդ քեզ։ Ուրեմն, բարձրագույն սիրո այս պատվիրանի իրականացումը նախ եւ առաջ տեղի ունենում ընտանիքում կնոջ և տղամարդու սիրո պարագային։
սիրիր քո կնոջը ինչպես ինքդ քեզ, քո անձը, քո մարմինը, որտեւ քեզնից է։ Եվ Սուրբ Գիրքն էլ մեզ այս ընկալումը տալիս է, որ ամուսիների միջև կապը ավելի ուժեղ է, քան ծնող զավակ կապ։ Դու զավակի թողնում ես ինքը, քեզանից դուրս եկավ, աստիճանաբար անկախանա, որպեսի միավորվի մեկ ուրիշի հետ, և դու մնում ես մեկ մարմին քո ամուսնու հետ։